Միսդալային համով ջուր պատմական աղբյուրից Արգելի արինակիցներ, արգելի գործընկերներ, երեք ներկայացրեցի այն հիմնական առարկությունները, որոնք որ այս նախագծով կան եւ որոնք որ թե մասնագիտական հանրության շրջանում թե նաեւ այն մարմինների մոտ, որոնք որ ներգրավված են այս հարցով, բարձրաձայնել են եւ ցավոք սրտի այդպես էլ որևէ կերպ չեն փառատվել այդ մտահոգությունները։ Երեք նախարար Մինասյանը այստեղից վկայակոչեց երկրների անուններ, որ իբր այդ երկրներում գործում է այս կարգավորումը, Ռուսաստան, Լատվիա եւ Ղազախստան առաջին արձանագրումը որևէ երկրում նման կարգավորում, ինչպիսին որ ներկայացված նախագծում է, այդ թվարկված չկա։ Առանձին առանձնահատկություններ նախատեսված են Լատվիայում մասնավորապես, որը համընկնում է մեր այսօրվա գործող քրեական օրենսգրքի համագործակցության վարույթի ինստիտուտի հետ։ Ղազախստանում նմանապես, իդեպ ասեմ Ղազախստանի Պարագայում նույնիսկ այնքան վիճահարույց կարգավորումներ են տրված եղել, որոնք որ ներկայումս Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում 10-ից ավելի գործով արդեն իսկ վարույթներ կան հարուցված։ Այնուամենայնիվ, այս նախաձեռնությունը շարունակում եմ պնդել, որ հակասում է սահմանադրական կարգավորումներին Հայաստանի Հանրապետության, հակասում է քրեական արդարադատության միջազգային հիմնարար սկզբունքներին, Իդեպ այդ հակասությունները ոչ միայն ակնառու են, ոչ միայն այնքան պարզ տեսանելի են, որ անգամ նույնիսկ պետական այն մարմինները, որոնք իրավասու են այս ոլորտում քաղաքականություն առաջարկներ ներկայացնելու, իրենք են ասել դրա մասին։ Մասնավորապես ազգային անվտանգության ծառայությունը արձանագրում է, որ անընդունելի է այս կարգավորումը, նպատակարմար չէ, Այն հանգեցնելու է կոռուպցիոն դրսևորումների, իրավակիրառողին տալով լայն հնարավորություններ անձին քրեական պատասխանատվությունից ազատելու համար։ Բաժի անխուսափելիության սկզբունքին է հակասում։ Բարձրագույն դատական խորհուրդը արձանագրում է, որ այն կիրառելի չէ եւ բերելու է Քրեական պատասխանատվությունից առհասարակ ազատմանը խախտելով պատժի համաչափության եւ անխուսափելիության սկզբունքին։ Այն չի համապատասխանում նաեւ արդարության եւ հանրայնության սկզբունքներին։ Նույնը վերաբերում է ներքին գործերի նախարարության տված կարծիքին։ Նույնը վերաբերում է նաեւ վարչապետի աշխատակազմի երկու ստորաբաժանումների կողմից տրված կարծիքին։ Վտանգավորության Նման վտանգավորության արարք կատարած անձին պատասխանատվությունից ազատելը սկզբունքորեն ընդունելի չէ ծանրաբեռնվածության նվազեցման վկայակոչմամբ։ Այսինքն այն հիմնավորումները, որոնք որ այս նախագծով ներկայացվում են, նույնիսկ պետական մարմիններն են կոշտ արձագանքել եւ հաղթահարված չեն այս անհամաձայնությունները, այս գնահատականները։ Այս հարցը նորից եմ ուզում վերահաստատել, որ անպայման Սահմանադրական բողոքարկման ինստիտուտ է անցնելու։ Անկախ նրանից դուք համաձայն եք այս ներկայացված մոտեցումների հետ թե չէ, չափազանց կարևոր է, որ կասեցվի հակաիրավական, հակասահմանադրական ընթացքը։ Եթե ծանրաբեռնվածության թեթևացման խնդիր կա, բազմաթիվ ինստիտուտներ կան քրեական դատավարությունում, համաներումից սկսած, ավարտված դատավարական ընթացակարգում համապատասխան փոփոխություններ իրականացնելով, բայց ոչ նման ձևով ավերելով քրեական արդարադատություն։ Մտքերի փոխանակությունը բնականաբար կոշտ դեմ է քրեական։ Հասկացա։